Պարոն Մանուկյան, դուք ինչ կարող եք ասել, վաղ առավոտյան դուք էլ էիք Լևոն Քոչարյանի բնակարանում, այս պահին շարունակում Շարունակվում է, ԱԱԾ-ի Ալֆային էին ուղարկել, Լևոն Քոչարյանի երեք անչափահաս երեխաները ինչ վնաս պիտի տային, չգիտեմ, ոստեղ նաև կա մի քիչ բարոյական արժեհամակարգի խնդիր, ոնց հասկանանք, որ օրինակ անչափահաս երեք երեխաների վրա ուղարկում են մի հատ մեծ ԱԱԾ-ի բրիգադ, էլի խայտառակություն է էդի։ Երեկվա ելույթի հաջորդություններ էսի։ Իսկ ինչ է հաջորդելու ըստ ձեզ այս գործողություններին։ Լևոն Քոչարյանին կզրկեն անձեռնմխելիությունից օրակարգում իրենց։ Ես իրենց մտքի երևակայությունը չեմ կարող ասել, օրինական երկրում սենց բան չէր կարա լինել։ Անօրինական երկրում ամեն ինչ հնարավոր է։ Ուստի օրինակ ինձ շատ հետաքրքիր է դեպի Եվրամիություն ձգտող այդ պետությունները, որ կա, մեր երկիրը, որ կա, Եվրամիության երկրները ոնց են նայում այս բոլորին։ Ուղղակի կներեք, առաջի ելույթն իմն է, հետո Շնորհակալ։